75 տարեկանում մահացել է շվեդական ABBA խմբի թմբկահար Roger Palmer։ Երաժշտի ընտանիքի տարածած հայտարարության համաձայն Palmer մահացել է Alzheimer-ի հիվանդության հետևանքով։ Roger Palmer մասնակցել է այնպիսի հիթերի ստեղծմանը, ինչպիսիք են Dancing Queen, Mamma Mia և Thank You for the Music։ Իր կարիերայի ընթացքում թմբկահարը նվագել է մի քանի այլ խմբերում ևս։